Հայ առաքելական եկեղեցու Մալաթիայի հայորդացտան Զարթոնք երգչախմբի սաներն առաջին անգամ են ելույթ ունենում Հովհաննես Շարամբեյանի անվան ժողովրդական ստեղծագործության կենտրոնում։ Այստեղ բացվեց հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված ցուցահանդես։ Ես 2 տարի եմ աշխատում ընդհանրապես եւ այս տարիների ընթացքում մենք դուրս չենք եկել, մենք ցուցահանդեսեր կազմակերպել էինք Հայաստանը եւ տարբեր տեղերում, բայց այսպիսի ավելի պատասխանատու որ հաստատությունում չենք ներկայացրել մեր աշխատանքները, սիրով բոլորը շատ լավ արձագանք գտավ։ Ցուցահանդեսի մասնակիցները բադիկայի, փայտի փորագրության, քանդակագործության, գեղանկարչության, ավիամոդելի դասարաների սաներն էին։ Ներկայացրել են շուրջ 100 աշխատանք։ Այսօր Մալաթիայի հայորդաստան 20 դասարաններում սովորում է ավելի քան 350 երեխա։ Բոլոր խմբերում էլ դասավանդում են արհեստավարժ մասնակիցներ։ Փայտի փորագրության վարպետ Ենոկ Գյոկչյանը հայտնի է նաև իր աշխատանքներով, շուրջ 25 եկեղեցիների դռները պատրաստել։ Աշխատանքներ կան, որ 6 ամսվա աշխատանքը երեխաները սովորում են հենց սկզբից այդ էսքիզից, էսքիզը մշակելով։ Էսքիզը մշակելուց հետո, հաստատելուց հետո էսքիզը նոր տեղափոխվում է փայտի նյութի վրա։ Ենոկ Գյոկչյանի գնահատմամբ Արամ Կարապետյանի այս աշխատանքը ամենածավալունն է։ Հեղինակն այստեղ ներկայացրել է 3 տարբեր սրբավայրեր, որոնք միավորվել են հայկական նախշերով։ Կինաց ծառը փորագրված է Զվարթնոցի, Սուրբ Գայանեի եւ Լմբատավանքի եկեղեցիներում։ Վերջերս այս աշխատանքը ցուցադրվել է նաեւ Արաբական Միացյալ Էմիրություններում։ Մասնակցել են Էմիրատներում Ալ Շարժայում կազմակերպված միջազգային փառատոն ցուցահանդեսին, եւ պետք է նշել, որ միակ խումբն է եղել, միակ դասարանն է եղել, որը իր աչքի ընկել իր կատարած աշխատանքներով, իր ցուցադրած նմուշներով։ Մալաթիայի հայորդաստան փայտարվեստի դասարանի սաներն արդեն ստացել են հաջորդ տարվա մասնակցության հրավերը։ Այժմ պատրաստվում են առաջիկայում տեղի ունենալիք հայորդաստների ավանդական հաշվետու ցուցահանդեսին։ Ստելա Գևորգյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։